Ողջույն, Սահակ Ալեքսանյանն եմ, և մենք շարունակում ենք մեր տեսանյութերի շարքը, որ կոչվում է «Ինչպես սկսել բիզնեսը համացանցում»։ Այսօրվա մեր տեսանյութի մեջ ես կխոսեմ միայն Facebook-ի մասին և առանձնացնում եմ այս տեսանյութերի շարքը։ Եվ այսպես, ինչպես անենք, որ մեր փոստերը շատ դիտեն, լայքեն, կոմենտ գրեն, դիմեն մեզ և մեզ մասին շատ իմանան։ Շատերի մոտ մեծ սխալմունք է, որ Facebook-ի մեջ հնարավոր չէ գովազդ դնել, որ լայքերը չկա, չեն դիտում մեզ, չեն կրում մեզ, չեն կիսվում։ Ուղղակի մեծ սխալմունք, հարգելի բարեկամներ։ Facebook-ի մեջ պետք է դուք ձեր բիզնեսը զարգացնեք ոչ թե ձեր անձնական պրոֆիլի մեջ կամ խմբերի մեջ, այլ պետք է ունենաք կամ ստեղծեք բիզնես էջ։ Այսինքն, անձնական պրոֆիլի և խմբերի մեջ չկա այն կոճակը, որով կարող եք դուք գովազդ վճարովի տնեք և ձեր էջերը զարգացնեք։ Դրա համար պետք չէ մեղադրել Facebook-ին։ Ուղղակի ձեր անձնական պրոֆիլի մեջ աջ անկյունում կա եռանկյունի կոճակ, որտեղ որ սեղմելով ժամանակ կբացվի էջ և կտեսնեք այդ տողը՝ ստեղծել ձեր էջը։ Եվ մի քանի գործողությամբ դուք կարող եք արագ ստեղծել ձեր էջը, հենց էջը ստեղծվավ, տեղադրելով ձեր փոստը, ձեր գովազդը, այդ ժամանակ արդեն ձեր այդ փոստի տակ նոր կհայտնվի կոճակը, որը կոչվում է բարձրացնել հրապարակումը կամ поднимать публикацию։ Սեղմելով այդ կոճակի վրա արդեն նոր կարող եք դուք գովազդի միջոցով վճարովի, ընդամենը մինիմալ կարող եք 1 դոլարից սկսած օրական գովազդ անել։ Եվ ձեզ, ձեր փոստերը, ձեր բիզնես պրոյեկտի մասին կարող են իմանալ կամ տեսնել մի քանի հազար մարդ օրվա ընթացքում, դա կախված է դե նշած երկրից, քաղաքից և մարզից։ Եվ այսպես, հարգելի բարեկամներ, ամփոփենք այս իմ ասածս, որ դուք պետք է ունենաք կամ ստեղծեք ձեր բիզնես էջը Facebook-ի մեջ։ Հաջորդ մեր տրենինգի ժամանակ ես կպատմեմ, թե ինչպես պետք է փոստեր գրել և ինչպես գրենք, որ մեզ արագ գտնեն, արագ տեսնեն և գրեթե գրանցվենք, եթե ունենք բիզնես, դառնանք բիզնես պարտներ կամ գնեն մեր ներկայացած ապրանքանիշը։ Հաջողություն, մինչ հանդիպում։